որպես Նիկոլ Փաշինյանի թիմակից, իսում եք նրա արտա այդ ամբիոնից նրա արտա այդ բոլոր մտքերը քաղաքական հայտարարությունը։ Հաճ ասեք, հետո հարցաշարադրեմ։ Ձեզ ակնկալում եմ, որ դուք հավելյալ ինչ-որ հարց եք տալու, որը իր մեջ պրովոկացիա է ակնկալում, բայց Նիկոլ Փաշինյանը որպես վարչապետ իմ ղեկավարն է, և ես առաջնորդում եմ նրա հայտարարությունը։ Հիմա պրովոկացիոն հարց է, հա, ձեր գնահատմամբ։ Երբ որ երեք նա հայտարարում է, որ Ռոբերտ Քոչյանին ու Սերժ Սարգսյանին դիմելով, որ կապիտուլյանտը դուք եք, դավաճանը դուք եք, հողատուն դուք եք, դուք էլ եք այդպես կարծում։ Միանշանակ։ Պարոն Գրիգորյան, վարչապետը ամբողջությամբ մանրամասն ներկայացրել է, թե ինչի է դա, որտեղ վարչապետը միայն դա չի ասել, դրանից առաջ հիմնավորումներ